Բարև բոլորին, ես Արեգն եմ ու դեռ չեմ հասկանում ոնց եմ այստեղ ընկել։ Այստեղ հարյուրավոր պատահական համարակալված դռներ կան։ Եկեք այսօր բացենք թիվ 7 դուռը։ Գնացինք։ Ո՞վ ես դու, օտարական։ Եվ ինչպե՞ս հայտնվեցիր արքայից արքայի պալատում։ Պահակազոր։ Չէ, չէ, սպասեք։ Ես ապագայից եմ։ Դուք Տիգրան Մեծն եք։ Ես պարզապես մի պատահական դուռ բացեցի։ Ապագայից։ Իսկ ի՞նչ է այդ փայլող քարը քո ձեռքում։ Արդյոք իմ հզոր կայսրությունը դեռ գոյություն ունի՞։ Թագավոր, բոլորը խոսում են ծովից ծով Հայաստանի մասին, բայց հիմա մենք քարտեզի վրա այսքան ենք մնացել։ Ո՞նց էիք դուք այդքան մեծ տարածք կառավարում։ Ինչ։ Իսկ ո՞ւր է Միջերկրական ծովը։ Ես իմ ձիերին այնտեղ էի ջուր տալիս։ Այս խղճուկ քարտեզը ո՞վ է գծել։ Հռոմեացիները։ Գլխատել նրանց։ Ա, չէ, Google-ն ա գծել, արքա ջան, գլխատել պետք չի։ Իսկ բա որ հիմա մեր ժամանակ գաս, ի՞նչ կանես։ Կգամ, կվերակառուցեմ Տիգրանակերտը եւ կջախջախեմ այդ քո Google-ին։ Ճանապարհ ցույց տուր, տղաս։ Վայ։ Google-ը զորք չունի։ Հաջողություն, Տիգրան պապի, ես թռա։ Հազիվ պրծա։ Ժողովուրդ, սա լրիվ խելագարություն էր։ Շուտ գրեք կոմենտներում 1-ից 100 որ համարի դուռը բացեմ հաջորդը։